Silva Hakopi. Hakopian! Silva Hakopian! Հարգելի հարստացու և պեսացու, հարգելի հարազատներ, Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսդրության համաձայն այսօր գրանցվում է հայկական հարսանիք։ Քաղաքացիներ Իշխան Հայրապետի Կալեսյանի և Արմինե Տիգրանի Սարգսյանի ամուսնությունը, համապատասխան Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսդրության հայտարարում եմ ձեզ օրինական ամուսիններ, շնորհավորում եմ և հանձնում ձեր առաջին պետական փաստաթուղթը, ամուսնության վկայականը, շնորհավորում եմ։ Ձեր ծափարությունները ուզում եմ որ յուրաքանչյուր հայ ընտանիքում նման առիթներ շատ լինեն
Շատ շնորհակալ եմ հայրջան։ Ես ձեզ սիրում եմ։ Մերսի։ Իդեպ Սիլվա, մեկ ծափարելու առիթ էլ կա, որովհետև ես այսօր իմացա, որ այս զույգը իրոք 10 օրից 10 օրից ամուսնանալու են, եկեք ծափարենք, ցանկանանք, որ լինեն բախտավոր։ Եվ հույսով եմ այս ծաղկե փունջն էլ որ փոխվեց ինձ։ Այո։ Մյուս երկը գրի Կարմիր Խնձորի մասին։ Շնորհակալություն Սիլվա Հակոբյան, ձեր ծափարությունները։ Մերսի։